Ու բոլոր նրանք, ովքեր թե ինձ անձնական նամակներով, թե մեր տելեգրամներին կամ մեյլին գրում են, որ ուզում են հենց մեզ տեսնել որպես իշխանություն, նախ շնորհակալ եմ վստահության համար, բայց նորից ասեմ, եթե որոշներին իշխանության գալու համար տրված է արտաքին կենտրոնների աջակցությունն ու հակահայկական համակարգով կազմակերպված ընտրությունների հնարավորությունը, ապա լույսի բանակի ճանապարհն այլ է, միայն ու միայն հեղափոխություն։ Այ հեղափոխությունից հետո, երբ մենք կլինենք ժամանակավոր իշխանության, այդ ժամանակ մեր տեխնացությունը կդնենք ու կմասնակցենք ընտրություններին։ Իսկ այս համակարգի օրոք ընտրություններին մասնակցելու վերաբերյալ ես արտահայտվել եմ։ Կարճ հիշեցնեմ ու անցնենք առաջ։ Որովհետև այսքանը հասկացող մարդը ինքը չի կարող մասնակցի այս համակարգի ընտրություններում։ Էդ էլ բացատրեմ ինչի։ Ես չեմ ասում ով մասնակցում է անպայման համակարգի ծնունդ է։ Ոչ։ Ուրեմն միամիտ է։ Իսկ միամիտ ղեկավարը չեմ ուզում։ Բացատրեմ ինչի։ Որովհետև այս համակարգի օրոք, երբ որ դու մասնակցում ես ընտրությունների, դու կամ ունես արտաքին ուժերի աջակցություն, իսկ այդ դեպքում դու ունես պարտականություններ նրա դեմ, ով քեզ օգնում է գաս դառնաս իշխանություն։ Այդ կլինի Ռուսաստանը, այդ կլինի Եվրոպան, ով ուզում է։ Իսկ ոչ մի արտաքին կենտրոն, ոչ մի առավել հայանպաստ կամ ազգային շահերից ելնող նպատակներ չունի, ինչքան կոնկրետ ներքին ազգային իրական հեղափոխության ձգտող։ Իսկ եթե չունես այդ արտաքին աջակցությունը, ուրեմն դու միամիտ ուղղակի այն մարդկանց, ովքեր ի վիճակի են, ուզում են ու պատրաստ են, եթե պահը գա դուրս գալ հեղափոխության, դու իրանց նորից կալանում ես, ել եմ ասում, միամիտ, եթե չունես այդ աջակցությունները, բերում ես այդ նույն համակարգի հերթական հաղթանակին։ Ասում ես, եկեք մեզ ընտրեք։ Ու եթե դու չունես այդ աջակցությունը, դու ընդհանրապես շանսեր չունես։ Դու ինչիդ վրա ես կոպիտ ասած տենց վստահ ասում եկեք մեզ ընտրեք։ Այսինքն ավտոմատ ստացվում է, որ դու չես էլ ընտրվելու, տեղել չես ունենալու։ Կարող ես sense մի թուլափայ մի բան կպցնես մի քանի ձենով, բայց արդյունքը ի՞նչն է, որ դու բերում ես համակարգի հերթական հաղթանակին։ Դու քարոզում ես այն ինչ քարոզում է համակարգը, որտեղ ինքը ունի այդ շախմատային տախտակի վրա թագավոր ու թագուհի։ Դու ընդհանրապես պեշկա ես, դու հաղթանակ չունես։ Դու մարդկանց մոբիլիզացնում ես այդ գաղափարի շուրջ, որտեղ նույն համակարգի թագավորն ու թագուհին են գրելու։ Արդյոք դա միամտություն չի։ Կամ էլ թքած ինչ կլինի, մի հատ միտեղ զբաղացնենք ուղիղ եթերի փոխարեն ամբիոնից խոսանք ազգային ժողովի։ Առավելագույն, այսինքն կամ էլ աթոռակռիվ, զուտ։ Որ կողմից նայես, որ առումով նայես, ընտրության ցանկացած մասնակցի այս համակարգի օրոք անընդհատ շեշտելու եմ։ Ոչ մի մասնակից էլ իմ կողմից ընտրվելու ոչ մի բան չունի։ Ում աջակցեմ, եթե այսքանը չի հասկանում կամ առավելևս հասկանալով է գնում։